Նոյեմբերի 6-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային 2177 նոր դեպք, թեստավորվել է 10469 մարդ, առողջացել 2283-ը, մահվան դեպքերն այսօր 46-ն են։ Այսպիսով փաստացի բուժում է ստանում 31908 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 6628 մահվան դեպք է արձանագրվել, այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1332 է։ Ընդհանուր կատարվել է 2,167,911 թեստավորում։